Շնորհակալություն։ Ակնհայտ է, որ կա մտահոգություն եւ կա իրավիճակի բարելավման ցանկություն, բայց տպավորությունս այնպիսին է, որ ծաններ գան գոսկրային կոտրվածքով հիվանդին նշանակվում է սննդակարգ, որպեսզի իրավիճակը բարելավի։ Հա, լավ, սննդակարգով ասենք նյութափոխանակությունը կբարելավի, բայց գան գոսկրային տրավմայի հետևանքով պետք է լուրջ վիրահատական միջամտություն առնվազն։ Հիմա տեսեք, եթե ասում եք մի դատավորի վարույթում կլինի 500 գործ, մյուս դատավորի վարույթում եւս կլինի 500 գործ, բայց չէ՞ որ կարող է լինել մի գործ, ասենք քրեական կամ քաղաքացիական, որը ծավալով կլինի ասենք 200 հատորից բաղկացած, կլինի մեկ այլը, որը որ բաղկացած կլինի կես հատորից, բա այս ուրեմն հաշվարկը որտեղ է մնում։ Հետո ուրեմն թվականակը դատավորների, թիվը դատավորների հնարավոր է բարձրացնել, որովհետև սա այն առաջնային անհրաժեշտության խնդիրն է, որի համար կարելի է զոհաբերել այլ ծախսեր, որոնք համեմատաբար երկրորդական են եւ մեր երկրում առկա են, ասենք ուրեմն այս տարվա նույնիսկ ընդունված խեղճ բյուջեով մի շարք հոդվածներ ես ինքս մատնանշել եմ, որոնք որ կարելի է ուղղել այդ առավել առաջնային ուղղությամբ։ Եթե մենք ուզում ենք, որպեսզի մեր երկիրը գնա զարգացման ճանապարհով, մենք պարտավոր ենք ապահովել դատարանի արագ, ժամկետավորված, շատ կարևոր է, եւ արդյունավետ աշխատանք։ Դատավորների աշխատանքային գործունեությունը օպտիմալացրեք։ Դատավորներ կան, որոնք ապաշնորության, ամփոփության ու բյուրոկրատիայի հեղեղի մեջ խեղտվում են։ Մարդիկ կան, որոնք, ասենք, տարական ընդդատությունը խախտում են, հետո նշանակում են նիստ, վարույթը, ասենք, քրեական գործի վարույթը, քրեական կամ քաղաքացիական վարույթը տևում է անգամներով ավել, նիստ են նշանակում, որ մի հատ ճշտեն այդ ընդդատության հարցը, ճիշտ են, ասենք, որոշել, թե սխալ են որոշել։ Եվ վերջապես ուրեմն ժամկետների հետ կապված խնդիրներ են, ինչ որ ես ասեցի քիչ առաջ, հարցադրում եմ, խնդրում եմ անպայման դա պարզել։ Գործող կարգի համաձայն, երբ կա նյութական պահանջ, ասենք օրինակ 3 տարի աշխատել է մարդը կամ 3 ամիս աշխատավարձ չի ստացել, դիմում է դատարան համապատասխան հայցով, ուրեմն պարզ ընթացակարգա, կարգադրություն է արձակվում, առկա բավարար հիմքերի, փաստերի հիման վրա, որպիսի պատասխանող կողմը համապատասխանաբար ենթարկվի քաղաքացիական իրավական հարաբերություններից բխող իր պարտավորությունների, ասենք իրականացման պահանջին, պարտադրանքին։ Դա չի իրականացվում, ինչու չեն անում դա դատավոր, որները դրանով ձգում են արեստականորեն, դա համատարած բնույթ է կրում, արեստականորեն ձգում են այդ գործերի ընթացները, ժամանակը քիչ է, օրինակներ շատ կարելի է բերել, օպտիմալացրեք դատավորների աշխատանքը, շնորհակալ եմ։